Weil das ist so was, wenn man Brickrana und Brickrana Havora schaut, das war bei Zinsch Brickrana, wenn es gesenkt, Amen, das ist bis heute Brickrana in Jesaki Rana, wo es zum Avosteranitz, halt jetzt an die Wissen, soll mich nicht genannt. Ketzani vivra ես այսօր բավականին ծանր պարապմունք եմ անում մի ժամանոց մեծ մասը մենք մնում ենք երկրորդ զոնայում բայց ունենք ինտերվալներ չորրորդ զոնայում 6 հատ այդպիսի ինտերվալ է կանգնելու ենք այդ ինտերվալների ժամանակ հեծանի վիվրա սխմելու ենք մի խոսքով բավականին ծանր ինքնին workout անգամ եթե դրանից հետո ոչ մի բան չես անելու բայց մենք դեռ արժևում Brick run ունենք ու լավ բրիկ ենք գտնելու այդ ռանի ժամանակ։ Հեծանիվի մասը վերջացրեցի ու հիմա շատ կարևոր է արագ փոխվել ու դուրս գալ, որովհետև դա շատ քրտնած է, իսկ դուրսը դեռ ցուրտ է, բայց մի կարևոր բան, վելո շորտերը թողնելու եմ, վրայից իհարկե շալվար կակնեմ, որովհետև դա ցուրտ է։ Վելո շորտեր ունեն այսպիսի բան, որը կոչվում է շեմի, մենք Tri Club-ում ասում ենք սրան տենց սիրելով ասում ենք Pampers, ինքը նրա համար է, որ հեծանի վրա նստելուց փափուկ կլինի, բայց վազելուց շեմիով վազելը հասկանում եք, որ մի քիչ անհարմար է, բայց ինչի ենք այնուհանդերձ գնում այդ անհարմարությանը, որովհետև տրիատլոնի ժամանակ մենք հագնում ենք tri suit, այսինքն մի կտոր կոստյում, որը էլի ունի շեմի, շատ ավելի փոքր, շատ ավելի բարակ, քան սայա, ու ավելի քիչ անհարմար է, բայց այդուհանդերձ անհարմար, դրա համար պետք է աստիճանաբար սովորել շեմիով վազելուն, դրա համար ես վելո շորտերը կթողնեմ, վրայից կփոխվեմ։ Իհարկե սկսնակները կարան կանգնեն այդ տրանզիշնների ժամանակ, լրիվ հագնեն, փոխվեն, ես էլ իմ առաջի տրիատլոնի ժամանակ, այտենց լրիվ փոխվել եմ Դուբայ Ironman-ի, դա ժամանակ է կորցնում, իսկ գալիս ապա, որ այդ ժամանակը արդեն չեք ուզում կորցնել, եւ բացի դրանից իրականում ես half-ը Savage of Seven անցած տարի tri-suit-ով արեցի, այտենց չեմ զգացել, որ խանգարի կամ ինչ-որ բան անի վասկի ժամանակ, այնպես որ կդիմանամ այսօր։ Եվ այսպես ինչի brick run։ Brick նշանակում անգլերեն carpinch, run-ը the run։ Ու արվում է ամիջապես հեծանիվից հետո, հնարավորինս արագ։ Ինչու՞, որովհետև հեծանիվի ժամանակ աշխատում են մի քիչ ուրիշ մկաններ ոտքի, որոնք մաքսիմալ մի ժամ հետո, երկու ժամ հետո արունով են լցվում, բռնվում են, ու այդ անդերս մենք դուրս են գալիս վազելու, ու երբ որ վազում ենք, մեր ոտքերը կարծես carpinch են, brick, սենց փակ են, ավոր կծկված են, ու մենք որպեսզի գանք այս նորմալ վազքի վիճակի, օրինակ իմ մոտ տևում է մոտապես 4-5 կիլոմետր, ես պետք է վազեմ, որպեսզի լրիվ թարմանան ոտքերս։ Ինչի ենք մենք սա անում, որպեսզի սովորենք այդ անցումին, որովհետև արյունը պետք է ռեցիրկուլացիա լինի, ինքը գնում է մատակարարումա ոտքի մեջ ավելի շատ այլ մկաններ, երբ որ դուք հեծանիվ եք անում, իսկ երբ որ սկսում եք վազել, այն պետք է արագ փոխվի, ու հենց դա ենք մենք brick run-ով մարզում, որովհետև եթե դա չանեք, տրիատլոնի ժամանակ վազքի սկզբում մկանները կկծկվեն, կարող անթարապես լոք լինեն, այսպես ասած չկարողanak նույնիսկ շարժվել, իմ հետ դա եղավ Դուբայում, դա մասամբ պատճառ էր, որ աղքի չէի օգտագործել եւ մասամբ պատճառ էր, որ շատ քիչ brick run-ը արա, որտեղ թե շատ կլասիկ ձմեր էր այդ տարի, ու դից դուրս չէի գալիս հեծանիվից ամիջապես հետո, ինչը սխալ էր։ Շատ կարեւոր է brick run-ը անել առնվազն 15 րոպե, 15 րոպեից կես ժամ երկարել, այդպես պետք չի, շատ կարեւոր է սկսել արդեն, եթե race ունեք, այդ race-ից մի 8 շաբաթ առաջ կարելի է brick run-ները մտցնել, դա շատ լավ workout է տրիատլոնի համար, դա շատ ուժեղացնում է, սովորում եք արյան ռեցիրկուլացիան, սիրտը կարգավորել, որտեղ օրինակ ես հիմա դուրս եկա, արդեն 150 էր սիրտս, այդ չեք սկսում 70-ից էլի, դա էլ է տես նոր պայման ու պետք է սովորել այդ պայմանին հարմարվել, իրան տիրապետ էլ չթողնել, որ ինքը ձեզ կանոններ թելադրի, ասքին տասք։ Ավարտեցի 19 րոպե տևեց ընդամենը, այսինքն 6-ից մի քիչ դանդաղ pace-ով գնացի,
էլի բրիկ ռանի ժամանակ ինչ-որ ռեկորդներ չենք դնում, այլ զուտ աշխատում ենք հենց այդ արյան ռեցիրկուլացիայի այդ վիճակին սովորելու մասին, էլի սիրտս լավ չիչացեցի։ Այդ երկրորդ կիլոմետրի վրա սկսեց նորից բարձրանալ, բայց համեցուրտեր մի քիչ փորձում էի ավելի հարակ գնալ։ Մի խոսքով, այս վարժությունները շատ կարևոր են։ Մենք Trail Club-ով, որ մարզվում ենք, անպայման ամռանը սրանք շատ անում ենք երկար հեծանիներից հետո, իսկ եթե դա էլ չի օգնում չկծկվել, ուրեմն պետք են հետ աղերը, այդ աղերը կարելի է պատվիրել Amazon-ից, eBay-ից, դրանք վաճառվում են հենց վազքի համար, ձեր գլոբինգի ամերիկյան հասցե նշում եք, գարիս շատ արագ հասնում են։ Ես օրինակ Դուբայ գնալուց առաջ մտածում էի, որ գելերի մեջ էլ որոշ աղեր կան, այդ էլեկտրալիտներով ըմպելիքների մեջ էլ կան, ինձ թվում էր դրանք լրիվ բավական կլեն, բայց հեծանիվի ժամանակ շատ առատ ես գտնում, այսինքն սաղ աղերը միանգամից դուրս են գալիս ու դա վերում է այդ կծկումներին։ Մի խոսքով հետևեք ալիքին, բաժանորդագրվեք, միացեք Trail Club-ի մարզումներին, որպեսզի այս բոլոր գիտելիքները ստանաք ու ինձ նման սենց չկանգնեք, այն որ չեք կարող անգամ սենց ծունկը ծալել։ Հա, որպես PS, հիմա պետքա ձգումներ անել, stretching, թե չկմեռնեմ, եթե չան։